մինչև 6 ամսականը երեխան հավելյալ սնուցման կարիք չունի։ Երեխաներն իրենք են հուշում ծնողներին, որ մայրական կաթից բացի պինդ սննդի կարիք ունեն։ 6 ամսականի մոտ նրանց վարքագիծը փոխվում է, դրսևորում են հետաքրքրության նշաններ, որոնք հուշում են, որ երեխան պատրաստ է այլ սնունդ ընդունել։ Իմ երեխան 7 ամսական է, հիմա իր նախաճաշի ժամն է, ուտում է վարսակի ձավարի շիլա ու տանձի խնձորի հյուս։ Հիմա ինքը ամեն օր նախաճաշին ուտում է տարբեր տեսակի շիլաներ, ճաշին ուտում է բանջարեղենային ապուր կամ այսպես կոչված խյուսերը, ընթրիքին ուտում է մոնո ճաշեր կամ շիլաներ, խյուսեր, բայց մեկ կամ երկու բանջարեղենից կազմված։ Հավելյալ սնունդը սկսել ենք 6 ամսականում, սակայն դժվարությունների ենք հանդիպել։ Սկզբում բալիկը ոչ մի կերպ չէր համակերպվում, դրա համար ձգձգվեց մինչև 7.5 ամսական, 7.5 ամսականից արդեն սկսե քչից շատից ուտել։ Հիմնականում առանձին են պատրաստում, մեկ-մեկ երբ ինչ-որ բան ջերացում ենք պատրաստում կամ եփած վիճակում է լինում, այդ ժամանակ օգտվում են մեր սեղանից։ Առավոտյան հիմնականում տալիս եմ կորեկ, վարսակ, կուսկուս, եգիպտացորենի ալյուրով պատրաստված շիլա, հիմնականում դրանք է ուտում, միքսում եմ դդումի, հավի մսի, հնդկահավի, ճագարի մսի հետ և այդ ամենը աղի փոխարեն պանրով եմ տալիս։ Ժամանակի ճիշտ ընտրությունից պակաս կարևոր չէ կիրառվող մթերքի ընտրությունը։ Եթե ասում ենք հավելյալ սնուցումը սկսել 6 ամսականից, չի նշանակում տալ այն, ինչ ուզում է երեխան։ Քանի որ իրենց բնորոշ հետաքրքրասիրությամբ փոքրիկները կարող են ցանկացած սննդատեսակի կողմը ձգվել։ Կա հատուկ մշակված ու ընտրված մթերքի ցանկ, որով առաջնորդվում է ժամանակակից բժշկությունը։ 6 ամսական կոնկրետ հասակից յուրաքանչյուր օր կամ 2-3 օրը մեկ փոխում ենք սնունդը և նոր սննդատեսակ ենք ավելացնում։ Առաջինը խորհուրդ է տրվում օգտագործել շիլաներ, բրնձի, հնդկաձավարի շիլաներ, որոնք պետք է առաջին անգամվա համար լինեն փոքր չափաբաժնով 1-2 թեյի գթալ մոտավորապես։ Սննդակարգին տվյալ շիլաներին աղ և շաքարավազ խորհուրդ չի տրվում օգտագործել կամ ավելացնել։ 6 ամսական հասակից նաև ավելացնում ենք բանջարեղենային շիլաներ և մրգերի քերուկներ։ Բանջարեղենից թույլատրվում է դդմի, գազարի օգտագործումը, բիբարի, երբեմն քաղցր բիբար եւս թույլատրվում է, նման բանջարեղենային պյուրեներ։ Մրգեր եւս թույլատրվում են, խնձոր, տանձը ցանկալի է երեխայի համար այդ 6 ամսական հասակում։ Տեղեկացված են, շատ են կարդում, երբեմն սխալ ինֆորմացիա են կարդում, արդեն գալիս են ճշտելու նպատակով։ Հիմնականում ես կասեի, որ հետևում են այդ սննդատեսակների ռեժիմին, հետևում են։ Առաջինը դդմիկներ կերել, հետո այսինքն բանջարեղենից ենք սկսել, ոչ թե շիլաներից, որպեսզի հետո շիլաներից մենակուտի չուտի շիլաներ ու բանջարեղենը թողնի։ Հետո, որ ինչ պետք էր ուտեր 6 ամսականում, այդքան բանջարեղենը փորձելուց հետո սկսեցինք շիլաները փորձել։ Մրգեր առանձին չեմ տալիս, որպեսզի էլի բանջարեղենից չհրաժարվի։ Ուտումը միայն 7 ամսականի համապատասխան ուտելիք, ունեմ ցանկ, դրանից ավել ոչ մի բան չենք տալիս, ասենք ձեռին հաց չենք դնում, որ ընթացքում ուտի, կամ թխված քաբլիտներ չենք դնում, որ ուտի, ամեն ինչից մատով չենք թաթախում, որ փորձի համա։ Ինքը 7 ամսականի համապատասխան շատ քիչ է դեռ ուտում, բայց փորձում եմ գրամներով մի քիչ մոտեցնել, հետո ուտում եմ անպայման կաթնախառնուտ, այսինքն հավելյալով ինքը լրիվ չի կշտանում։ Բանջարեղենից օգտագործում ենք բոլոր բանջարեղենները, հացահատիկներից օգտագործում ենք էլի գրեթե բոլոր հացահատիկները, բացառությամբ կանաչ ոսպը և լոբին, քանի որ դրանք դժվարամարս են, երևի 1-6 տարիքից արդեն դրանք նույնպես սկսենք օգտագործել։ Սկսել ենք դդմիկից, սակայն չի հավանել, այնուհետև փորձեցինք ծաղկակաղամբ, հավանեց, ընդհանրապես խորհուրդ է տրվում հավելյալ սնունդը, եթե չկա քաշի խնդիր, սկսել բանջարեղենից, իսկ եթե կա քաշի խնդիր, սկսել շիլաներից։
Այդպես էլ արեցինք, քանի որ չունեինք քաշի խնդիր, սկսեցինք բանջարեղենից, այնուհետև անցկացանք Շիլաններին։ Տեղեկատվության պակաս կարծես թե չկա։ Համապատասխան գրականությունը համացանցելի են ցանկացած ինֆորմացիայով, բայց հաճախ մայրիկները շտապում են ու ժամանակից շուտ սկսում հավելյալ կերակրումը, ինչով գուցե հեշտացնում են իրենց աշխատանքը, բայց վնասում են երեխայի մարսողական համակարգին։ Տանգավորությունը նրանում է կայանում, որ մինչև 6 ամսական երեխայի աղիքների լորձաթաղանթը դեռևս պատրաստ չեն նման սնունդ ընդունել։ Նման սնունդը, ճարպերը, այդածխաջրերը մարսելու և յուրացնելու համար երեխայի լորձաթաղանթը պետք է զարգացման իր ետապները անցնի, և մինչև 6 ամսական այդ զարգացումը ընթանում է։ Այդ պատճառով մենք խորհուրդ չենք տալիս, երեխան կարող է դա ընդունել և կուլ տալ և աղիներն էլ գործել, և քաշել կարող է ավելացնի այդ սննդակարգի վրա, բայց այդ սննդատեսակների ճեղքումը ճիշտ չի տեղի ունենում, և նույնիսկ ճարպակալման կարող է բերել նիհարեցման, քաշի կորստի և քաշի գիրության տարբեր։ Հատկապես ուզում էի նշել կաթնամթերքի օգտագործումը, շատ ծնողներ ցանկանում են առաջին հերթին կաթնամթերք, կաթնաշոր և մածուն ավելացնել երեխայի ռացիոնի մեջ, ինչը հիմա չի խորախուսվում և չի թույլատրվում, միջև գրեթե օրինակ կաթի համար միջև 1 տարեկան հասակը չի թույլատրվում կաթնաշոր, մածուն, դրանք ևս 9-10 ամսականից են ներմուծվում։ Կարևոր մի հանգամանք ևս՝ հավելյալ սնուցմանն անցնելու ժամանակ ուշադրություն դարձնել սպասքին։ Շատ մայրիկներ փոքրիկին կերակրում են մետաղե գթալով։ Քանի որ մետաղն արագ տաքանում է ու մինչ մայրիկները փչելով կսառեցնեն կերակուրը, երեխան անհամբերությունից կամակոր կդառնա, կհրաժարվի սննդից։ Ավելի հարմար են ճկվող կլոր եզրերով ոչ մետաղյա գթալներն ու ափսենները։